Հարգելի ընկերներ, հարգելի համախոհներ, ողջունում եմ մեր ձևով շարժման առաջին հաշվետու ժողովը։ Այսօր կարևոր գործ եք նախաձեռնել ու կարևոր կարգ եք ձևավորում։ Ժամանակը մեկ ամփոփել աշխատանքի արդյունքները և զեկույցով հանդես գալ ժողովրդի առաջ։ Մեր ձևով շարժման սկզբնավորման պահից ի վեր մենք ձեզ հետ մեկ գլխավոր նպատակ ենք ունեցել. թույլ չտալ, որպեսզի մեր ժողովուրդը կորցնի հույսը ապագայի նկատմամբ, որ լավ ապրուստ փնտրելով չլքի մեր հայրենիքը, թողնելով այն թշնամու ու դրա սպասավորների քմահաճույքին։ Եվ մենք կարողացել ենք հասնել այդ նպատակին, որի համար շնորհավորում եմ բոլորիս։ Արդեն ակնհայտ է, որ մեր շարժումը հայտնվել է հասարակական կյանքի ուշադրության կենտրոնում։ Զգալի փոփոխություններ է բերել երկրի քաղաքական կյանքում։ Դա ձեր ձեռքբերումն է։ Սա բոլորիս ձեռքբերումն է և պետք է դառնա հայ ժողովրդի ձեռքբերումը։ Պատիվ եմ համարում, որ հազարավոր արժանի մարդիկ միացել են մեր շարժմանը ու զինակից են դարձել մեզ։ Գիտեմ նաև, որ ընդլայնման ու իսկական համաժողովրդական շարժում դառնալու ներուժ ունենք։ Թող որևէ մեկը չկասկածի։ Չենք նահանջելու, կանգ չենք առնելու ու մեր ժողովրդի հետ միասին Հայաստանը դարձնելու ենք աշխարհի ամենալավ, ամենաբարեկեցիկ ու ամենաերջանիկ երկիրը։ Անելու ենք մեր ձևով։